Ինչպես եք վերաբերվում, որ բարերար Սամվել Կարապետյանը անազատության մեջ է, կալանավորված են նաև երեք սրբազանները։ Ով։ Էլ չեմ կրնում երես ունեմ։ Չէ։ Չէ, չէ, չէ։ Գործ չունի։ Շատ վատ։ Ամոթ են մարդուն, որ այդ մարդուն գցեց այդ օրին։ Շատ ամոթ։ Նիկոլ Փաշինյանին, որ ընկել է մեր դրական ժողովրդի հետևից։ Սամվել Կարապետյանին Ղարաբաղի հետ շատ արալ։ Թե հիվանդանոց, թե ժողովրդի օգնությունը։ Ինձ չգիտեմ, ինքը ինչի է կալանավորված, դա պատճառը չգիտեմ։ Եկեղեցու պաշտպանելու համար է։ Չգիտեմ էլ ստեղի քաղաքապետը ինչի է կալանավորվել, այ դա էլ չգիտեմ, չեմ կարող ասել։ Ժողովուրդն էլ տեղյակ չէ դրա մասին։ Եկեղեցին պաշտպանելու համար ճիշտ է։ Ինչի բռնեց նորից 2 ամսով երկր սրավ։ Այ թող գա Սամվել Կարապետյանը նոր կյան երկրի ղեկավար։ Թող ընտրվի։ Ես դեմ չեմ։ Ան, եկա բռնեց։ Սա Երևանը բերել, լցել էր ստեղ, ինչի էր բերել։ Ճիշտ է, բանը, Էջմիածինում սա էդ ինքը փողը վճարեց, սարքեց, տվավ, նորից ռեմոնտ երավ սա, Էջմիածինի ժամերը սա։ Ես գիտեմ, որ բարերար մարդուն պետք չէր գտնել։ Մարդը վատ բանով չի եկել։ Բա Մոսկվան եղել, չգիտես ինչ պատճառաբանություն է։ Մարդը նոր չեն ուզել, 101 պատճառ։ Սամվել Կարապետյանի համար էլ այդ մարդը շատ բան է իրե։ Թե ինչի համար է բռնել են, իրա ձևը ո՞րն է։ Ես խաբար եմ, ամեն մարդ մի բան։ Կարող է ես կմտածեմ, որ ինքը լավ ձևով կուզենի։ Այդ մարդիկ են մտածեն, որ կուզե հեղափոխություն ենե, կուզե գյուլե, կուզե դարգե եւ այլն, եւ այլն։ Բացասակ է։ Են վերաբերում։ Այդպիսի բաներ պետք է չլինի, որ ժողովուրդը չխառնվի իրար։